Մինչև 30 րոպե, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ։ 2024 թվականին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, երիտասարդության ոլորտներում 23 բյուջետային ծրագիր է իրականացվել 234 միջոցառումներով 285,65 միլիարդ դրամի չափով։ Եթե համեմատենք, ապա 17-18 թվականներին այս ոլորտի հատկացումները եւ արվող ծախսերը չեն գերազանցել 150 միլիարդ դրամը, եւ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ 2025-ին այս ոլորտների հատկացումը կազմում է շուրջ 362 միլիարդ դրամ, իսկ 2026-ի համար արդեն իսկ նախատեսված է ավելի քան 420 միլիարդ դրամ, ապա ոլորտին հատկացումները ավելի քան կրկնապատկվել են, իսկ հաջորդ տարվա կանխատեսումով գրեթե եռապատկվել։ Կապիտալ ծախսերի մասով 17 թվականին այս ոլորտներում կազմել են հատկացումները ընդամենը շուրջ 1 միլիարդ դրամ։ 2024 թվականին ոլորտների կապիտալ հատկացումները ավելի քան 107 միլիարդ դրամ են կազմել։ Ինչ վերաբերում է կապիտալ ծախսերի իրականացման տեմպին, պետք է նշեմ, որ եթե 23 թվականին իրականացվել է շուրջ 15,4 միլիարդ դրամի կապիտալ ծախս, ապա 24-ին կարողացել են կատարել դրանից շուրջ 3 անգամ ավել, կապիտալ ծախսերը հասցնելով 45 միլիարդի։ Ընդ որում այս աշխատանքն անցել է որակի խիստ վերահսկողությամբ և ստանդարտների պահպանմամբ, և խոսքը միայն դպրոցաշինության մասին չէ, հուշարձանների ոլորտում կապիտալ հատկացումները 18-ի համեմատ աճել են ավելի քան 8 անգամ, սպորտի և գիտության ոլորտում նախկինում ընդհանրապես կապիտալ ինստիտուցիոնալ հատկացումներ չեն արվել, իսկ հիմա այս ուղղությամբ միլիարդավոր դրամներ են հատկացվում, միայն Երևանի պետական համալսարանում պետության կողմից կապիտալ ներդրումները շուրջ 3 միլիարդ դրամ են, բժշկական համալսարան 1,1 միլիարդ դրամ, այս ցանկը կարելի է շարունակել և սա բերել է նաև գիտական մրցունակության էական բարձրացմանը։ Այսպիսով, այն պարագայում, երբ որ ոլորտում աշխատանքների ծավալը առնվազն կրկնապատկվել է, իսկ որոշ ուղղություններով նույնիսկ եռապատկվել և ավելին, նախարարության աշխատակազմը նույն ժամանակահատվածում կրճատվել է 28%-ով։ Սա ևս մի կարևոր ցուցանիշ է, որ խոսում է պետական մարմնի արդյունավետության մասին։ Թվերից բովանդակությանն անցնեմ և մեր ոլորտի բյուջեի հիմնական մասը հատկացվում է կրթության ոլորտին, 65%-ը, և սկսեմ հենց այս ոլորտից։ Թերևս ամենահաճախ մեզ տրվող հարցը, այստեղ ներկա դպրոցականներն էլ կվկայեն, հետևյալն է՝ ինչու սովորել։ Եվ այս հարցի պատասխանը նաև ամփոփում է կրթության հիմնական գաղափարախոսական ուղերձը, որ հստակ ձևակերպել է մեր կառավարության կողմից. լավ սովորեք, որ լավ ապրեք։ Հետևաբար, ի՞նչ ենք անում մենք, որ մեր երեխաները լավ սովորեն։ Նախ և առաջ կառուցում, վերակառուցում և նորոգում ենք դպրոցներ և մանկապարտեզներ, հագեցնում դրանք արդիական գույքով և սարքավորումներով, այլ խոսքերով ստեղծում ենք որակյալ կրթության ժամանակակից միջավայր, որտեղ լավ սովորելը դառնում է միջավայրին ներդաշնակ իրողություն։ Այս պահին արդեն 21-ից մեկնարկած 300 դպրոցների ծրագրով ավարտվել են և իրականացման տարբեր փուլերում են գտնվում 340 հաստատություններ։ Դրանցից շուրջ 200-ը նոր կառուցվող դպրոցներ են, 140-ը վերանորոգվող։ Ընդհանուր առմամբ ծրագրի շահառու է շուրջ 130 հազար աշակերտ, կամ մեր դպրոցականների շուրջ 30%-ը։ Ընդ որում, այստեղ ուզում եմ խոսքս հատուկ ընդգծել, ի տարբերություն նախորդող շրջանի, երբ որ ըստ էության ցանկացած շենքի վրա կարող էին ամրացնել դպրոց անունը, մեզ համար դպրոցը կոնկրետ միջավայր է, կոնկրետ ենթակառուցվածքներով, ինչը ցույց է տալիս, որ 300 դպրոցների ծրագիրը ոչ միայն դպրոցաշինության ծրագիր է, այլ նաև դպրոցաշինության ստանդարտի հաստատման և դրա իրացման ծրագիր է։ Չնայած ծրագիրը մեծածավալ է, սակայն այս ուղղությամբ ջանքերի արդյունավետությունը անգամներով է աճել։ Եթե 24-ի առաջին եռամսյակում կատարողականը 3,1 միլիարդ էր, ապա 25-ի առաջին եռամսյակի կատարողականը դրա նկատմամբ աճել է 239%-ով, դառնալով 10,6 միլիարդ։ Բոլոր նորակառույց և նորոգված դպրոցները ապահովում են նոր գույքով, սա էլ է ստանդարտի մաս։ Բացի այդ, բոլոր դպրոցներում կառավարության ծրագրի համաձայն ստեղծվում են բնագիտական և տեղեկատվական լաբորատորիաներ։ Արդեն իսկ մեր Դպրոցների շուրջ կեսը ունեն նմանատիպ լաբորատորիաներ, մյուսները մինչև կառավարության ծրագրի ավարտը հագեցված կլինեն անհրաժեշտ ենթակառուցվածքներով։ Նախադպրոցական ծառայության մասով արդեն իսկ աշխատանքները ավարտել ենք 204 մանկապարտեզներում և նախակրթարաններում, ընդհանուր առմամբ իրականացման տարբեր փուլերում գտնվող հաստատությունների թիվը 386 է, որոնք սպասարկելու են 37,000 երեխաների։ Այս աշխատանքների շնորհիվ արդեն իսկ ունենք մեծ առաջընթաց, 17-ի համեմատ շուրջ 20%-ով ավելացել է 3-ից 5 տարեկան երեխաների թիվը, որոնք ընդգրկված են նախադպրոցական կրթության մեջ։ Ընդ որում այս պահին արդեն նրանք ավելի քան 2 տարի տևողությամբ կրթություն են ստանում, ի համեմատ նախկինի, երբ մինչև 1 տարի չէր հասնում կրթության տևողությունը, և նաև հենց այս պատճառով է, որ Global Innovation Index-ում ուսումնառության տարիների թվով 15 հորիզոնականով առաջընթաց ենք գրանցել։ Էլ ինչ ենք անում, որպեսզի մեր երեխաները լավ սովորեն։ Փոխում ենք կրթության բովանդակությունն ու մեթոդները, որպեսզի այդ միջավայրում սովորելը լինի նաև ավելի հետաքրքիր և օգտակար։ Ներդրել ենք երկարօրյա ծառայություն այն սովորողների համար, որոնք հավելյալ աջակցության կարիք ունեն նյութը յուրացնելու և առաջ գնալու։ 13,494 երեխա այս ուսումնական տարում պետության կողմից ֆինանսավորվել է կրթական հավելյալ ծառայություն ստանալու համար։ Սա նոր չափորոշիչն է։ Սրանով մենք պատասխանատվություն ենք վերցրել այն իրավիճակի համար, որ երեխաները լավ սովորեն, ի տարբերություն նախկին համակարգի, որը ցածր առաջադիմությամբ երեխաներին ուղղակի թողնում էր նույն դասարանում պիտակավորելով և խորացնելով խնդիրները։ Ներդրել ենք ուսուցման նոր մեթոդներ, ինչպես նախագծային ուսուցումը, որը ամեն աշակերտի հնարավորություն է տալիս ինքնուրույն աշխատանքի, հետազոտական հմտությունների զարգացման։ Եվ այսօր մի իրավիճակ ունենք, երբ որ ուսուցիչները, ծնողները, սովորողները խոսում են երեխաների մոտիվացիայի աճի մասին։ Նախագծային ուսուցման ժամերը ֆինանսավորվում են պետական բյուջեով, սա նույնպես նոր չափորոշիչն է։ Դասարանային կրթությունը լրացրել ենք խմբակներով, որպեսզի մեր երեխաները կարողանան բազմազան կրթություն ստանալ և զարգացնել իրենց նախասիրությունները։ Այսօր մեր դպրոցներում ավելի քան 15,000 խմբակ է գործում, ուր հաճախում են ավելի քան 167,000 երեխաներ։ Շատերի համար, հատկապես գյուղական բնակավայրերում, սա դասարանից դուրս իրենց նախասիրությունները զարգացնելու, արվեստի և սպորտի ուղղությամբ կրթություն ստանալու միակ հնարավորությունն է։ Խմբակները ֆինանսավորվում են պետության կողմից, սա նույնպես նոր չափորոշիչն է։ Վերացրել են գյուղ-քաղաք խտրականությունը, որը գործում էր ավագ դասարաններում, և հիմա մեր բոլոր դպրոցներում ավագ դասարաններում սովորողները ունեն նույն հնարավորությունը ընտրել իրենց նախընտրած առարկաները, ուսումնասիրել դրանք ավելի մեծ ժամանակով, խուսափել կրկնուսույցներից, անհատականացված դասացուցակ ունենալ։ Սա ֆինանսավորվում է պետության կողմից, սա է նոր չափորոշիչը։ Հանրակրթության նոր չափորոշչի ներդրման շրջանակում ամբողջությամբ փոխել ենք դասագրքաստեղծ գործընթացը, ձևավորելով մրցակցային դաշտ։ Միջին արժեքը 26%-ով նվազել է, բայց նաև մենք կարող ենք տեսնել, որ մրցակցային դաշտում ունենք լավ դասագրքեր, նոր հեղինակային խմբեր և տարեցտարի դասագրքերի որակը բարելավում է։ Որպեսզի մեր երեխաները լավ սովորեն, ներդնում ենք նաև ուսուցիչների մոտիվացիայի նոր համակարգեր, որպեսզի լավ դպրոցներում լավ բովանդակությամբ դասավանդեն լավ ուսուցիչներ։ Քանի որ այս հարցը շատ է շահարկվում, մի պարզ համեմատություն բերեմ։ 2017 թվականին ուսուցիչների հավելյալ վարձատրության ծրագրերից գործում էր միայն տարակարգի մեխանիզմը, որից շուրջ 10 տարում օգտվել էր ուսուցիչների շուրջ 6%-ը միայն, և նրանց 90%-ից ավելն էլ ստանում էր ընդամենը 10% հավելավճար։ Ուսուցչի վարձատրության որևէ նվազագույն շեմ ամրագրված չէր։ 18-ից ի վեր ուսուցիչների վարձատրությունը 19 թվականին բարձրացվեց 10%-ով համատարած։ 20-ից սահմանվեց ուսուցչի նվազագույն վարձատրության չափ 108,800 դրամի չափով, որն այնուհետև բարձրացվեց ևս մեկ անգամ 2023-ին, դառնալով 119,900 դրամ։ Բացի այդ, նոր չափորոշչով վերանայվեց ուսուցիչների դրույքաչափը, ինչը հանգեցրեց դասավանդվող 1 ժամի արժեքի բարձրացման տարրական դասարաններում 20%-ով, միջին և ավագ դասարաններում 10%-ով։ Ինչու եմ սա ասում, որովհետև հաճախ եմ լսում, թե ուսուցիչների վարձատրությանն ուղղված միակ հնարավորությունը կամավոր ատեստավորումն է, այնինչ նշված փաստերը ցույց են տալիս, որ ուսուցիչների վարձատրության և աշխատաժամանակի շարունակական բարելավման քայլեր են ձեռնարկվել, որոնք գուցե ինչ-որ պահից դառնում են սովորական և դադարում ենք նկատել։ Այս բոլոր փոփոխությունները ուսուցիչների, նոր չափորոշիչների, նաև կոնկրետ թվային արտահայտություն ունեն։ Եթե 2019-ին հանրակրթության ֆինանսավորումը 85,26 միլիարդ դրամ էր, 24-ին այն կազմել է 118,84 միլիարդ դրամ, կամ 33,58 միլիարդ դրամով ավելի կամ ավելի քան 39%-ով ավել։ Իհարկե ունեցել ենք նաև սովորողների թվի աճ, բայց ֆինանսավորման աճը գերազանցել է սովորողների թվի աճը։ Սակայն բացի սրանից ներդրվել են հավելավճարի նոր ծրագրեր։ Միայն նախորդ տարի հավելավճարների ծրագրերին պետությունն ուղղել է 10 միլիարդ դրամ։ Դրանք կամավոր ատեստավորումն է, որի շահառու են արդեն մեր ուսուցիչների շուրջ 20%-ը, ավելի քան 6300 ուսուցիչներ։ Բնագիտական առարկաների ուսուցիչներն են ավելի քան 8200 ուսուցիչ, 25% հավելավճար է ստանում։ Գյուղական մինչև 100 սովորող ունեցող դպրոցներն են ավելի քան 3100 ուսուցիչ, մինչև 50% հավելավճար է ստանում։ Տարակարգի մեխանիզմն է, որը բարեփոխվել է այնպես, որ հիմա 4-րդ աստիճանի տարակարգը 50% հավելավճարով դարձել է հասանելի շատ ուսուցիչների համար։ Ու այո, սա բերել է նրան, որ հիմա մենք ունենք բարձր վարձատրվող ուսուցիչներ։ 300 000-ից 400 000 դրամ վարձատրություն է ստանում 1600-ից ավել ուսուցիչ, 400 000-ից ավել բարձր վարձատրություն ստանում է ավելի քան 500 ուսուցիչ, եւ այս թիվը միայն ավելանալու է, որովհետեւ այս բոլոր կառուցակարգերը ներդրված են եւ աշխատում են։ Եվ մենք այո, նախորդ տարի ունեցել ենք 3300 նոր ուսուցիչ համակարգում, որոնք այն մարդիկ են, որոնք որոշել են շարունակել կամ ընտրել ուսուցչի աշխատանքը, որովհետեւ տեսնում են պետության քաղաքականությունը։ Ինչ ենք էլ անում, որպեսզի մեր երեխաները լաւ սովորեն։ Ընդլայնում ենք մեր երեխաների մշակութային եւ սպորտային կրթության հնարավորությունները, երիտասարդների ներգրավվածությունը ամենատարբեր ուղղություններով։ Նախորդ տարին հայտարարել էինք մշակութային կրթության ծրագիր տարի եւ բաժանորդային ծրագրով, որով մեր երեխաները կարողանում են հաճախել թանգարաններ, թատրոններ, համերգասրահներ, շուրջ 300 000 երեխայի այցելություն ենք ունեցել, ինչը 30%-ից ավել է նախորդ տարվա ցուցանիշի նկատմամբ։ Տարբեր կրթամշակութային ծրագրեր ենք իրականացրել, ավելի քան 31 000 մասնակիցներով։ Առանձին մեր ուշադրության թիրախում է ներառականության ապահովման ծրագրերը, որտեղ 1800-ից ավել շահառուներ ենք ունեցել, էլի նախորդ տարվա ցուցանիշները գերազանցելով շուրջ 30%-ով։ Առաջին անգամ հեղինակային երգի մրցույթ փառատոն ենք կազմակերպել, որն ամփոփվեց Ջերմուկում եւ ամենամյա բնույթ է կրում դպրոցահասակ երեխաների եւ երիտասարդների շրջանում դրամական պարգևներով, որը խրախուսում է մեր երեխաների ստեղծագործականությունը։ Որպեսզի խրախուսենք առողջ ապրելակերպը մեր երեխաների շրջանում, որը լավ սովորելու ամենակարևոր բաղադրիչներից է, իրականացնում ենք մի շարք տարբեր միջոցառումներ, մասնավորապես վարչապետի գավաթ մրցաշարերից նախորդ տարի եւս երկուսը՝ սեղանի թենիսը եւ հեծանվավազքը վերափոխեցինք դպրոցականների շրջանում մրցաշարերի, դրանք անցկացվում են ճամբարային ձևաչափով։ Սեղանի թենիսի մրցաշարին մասնակցել են 574 դպրոցներ, թիմային խճուղավազքին 362 դպրոցներ, հեծանվավազքին 705 դպրոցներ։ Հեծանվավազքի կազմակերպման համար ձեռք ենք բերել եւ բոլոր դպրոցներին տրամադրել ենք շուրջ 6500 հեծանիվներ։ Այս տարի մեկնարկել ենք դպրոցականների բասկետբոլի լիգան, որի եզրափակիչը սկսվեց հենց այսօր։ Ի դեպ, բոլորին հրավիրում եմ մի կա մարզահամալիր, մեր երեխաները իրոք անզիջում պայքարի մեջ են, կամփոփենք լիգան կիրակի օրը եւ հուսով եմ նաեւ ձեզ տեսնել տրիբունաներում։ Համայնքային փուլին բասկետբոլի լիգայի մասնակցեց ավելի քան 8700 դպրոցական եւ սա ցույց է տալիս, որ սպորտի զարգացման եւ մեր երեխաներին սպորտում ընդգրկման մեր քաղաքականությունը ակտիվորեն զարգանում է, բայց ոչ միայն այս մրցաշարերի ուղղություններով։ Նախորդ տարի մի շատ կարևոր ծրագիր սկսեցինք, ֆինանսավորելով դպրոցահասակ երեխաների լողի պարապմունքները մասնավոր լողավազաններում։ Անցյալ տարի ծրագիրը մեկնարկեց Արագածոտնի մարզում, Ապարանում, այս տարի ապրիլից արդեն Մեծամորում եւ Վանաձորում ավելի քան 130 երեխա լող է սովորում պետության ֆինանսավորմամբ։ Սեպտեմբերից նրանց կմիանան եւս ավելի քան 130 սովորող Հրազդանում եւ Իջևանում։ Մենք նաև ուսանողական մարզական խաղեր ենք կազմակերպում, բայց ուզում եմ հատուկ ընդգծել, որ արդեն իսկ ազգային ժողով ներկայացված բարձրագույն կրթության և գիտության օրենքում մենք նախատեսել ենք ուսանողական սպորտի առանձին կարգավորումներ, որ կխրախուսի մեր ուսանողներին զբաղվել սպորտով, դա դիտելով նաև նրանց ուսումնառության մաս։ Որպեսզի նաև խրախուսենք երեխաների շրջանում գիտական հետազոտության հեռանկարը, միանգամից մի շարք հարթակներ ենք ձևավորել, համագործակցելով ակադեմիայի մասնավոր ոլորտի գիտնականների համայնքի հետ։ Մասնավորապես համադպրոցական գիտության փառատոնը արդեն 4-րդ անգամ կազմակերպեցինք, գիտության շաբաթը, որի բացօթյա միջոցառումներին շուրջ 20,000 մասնակից ենք ունեցել։ Իհարկե, ակտիվորեն շարունակում ենք նաև երիտասարդական կենտրոններ ձևավորել մարզերում։ Նախորդ տարվա դրամաշնորհները ստացվել են Ախուրյանում, Ծովագյուղում, Արարատում և Կապանում երիտասարդական կենտրոնների ձևավորման նպատակներով և արդեն իսկ ունեին գործող 5 կենտրոններ, որտեղ ավելի քան 8700 երիտասարդ է այցելել ֆինանսական գրագիտության, մեդիագրագիտության, ինտելեկտուալ ժամանցի, շփման և այլ կարևոր նպատակներով։ Որպեսզի մեր երեխաները լավ սովորեն, մենք նաև ընդլայնում ենք մասնագիտական կրթության հասանելիությունը, որպեսզի դպրոցից հետո նաև մասնագիտություն ստանալու և իրենց մասնագիտության արժանապատիվ աշխատելու և ապրելու հնարավորություններ լինեն։ Եվ այստեղ պետք է նշեմ, որ բավականին լավ ցուցանիշներ ունենք, քոլեջներում ընդունելությունը նախորդ տարվա համեմատ աճել է 11.4%-ով, նախորդ տարի քոլեջներ է ընդունվել շուրջ 15,000 հոգի, 9-րդ դասարանը ավարտող ամեն երրորդը գնացել է իր կրթությունը շարունակելու քոլեջում, ընդ որում աճը հատկապես զգալի է գյուղատնտեսության, արդյունաբերության, շինարարության ոլորտներում, որտեղ ամսական 50,000 դրամի կրթաթոշակային ծրագիր ենք ներդրել։ Վերանայել ենք նաև այս ոլորտի մասնագիտությունների ցանկը, որպեսզի այն համապատասխանի ժամանակակից տնտեսությանն ու մեր աշխատաշուկայի պահանջներին, դուալ ուսուցման ծրագրեր ենք դնում մասնավորի հետ համատեղ և նաև այս ոլորտում կազմակերպել ենք նախորդ տարի առաջին անգամ դասախոսների և վարպետների ատեստավորման գործընթացը ոսկերչության, գյուղատնտեսության, տեղեկատվական տեխնոլոգիաների և խոհարարության ուղղություններով մասնակիցների շուրջ 89%-ը հաջողությամբ հաղթահարել է գործընթացը և առնվազն կրկնապատկել կամ եռապատկել է իր վարձատրությունը։ Բուհական ոլորտում նույնպես ունենք բավականին լավ արդյունքներ այն տեղերում, որոնք պետության համար դիտվել են գերակա։ Գիտեք, որ այստեղ նույնպես ներդրել էին գերակա կրթաթոշակի քաղաքականությունը մասնագիտական մանկավարժության, բնագիտության ուղղությամբ։ 21% աճ ունենք նախորդ ուսումնական տարում ընդունվածների համեմատ։ Այս քաղաքականությունը ներդրեցինք նաև ագրարային ոլորտում, 220 ուսանող այս ուղղություններով ընդունվեց ագրարային համալսարան նախորդ տարի և վստահ եմ, որ առաջիկա տարիներին ցուցանիշները բարելավվելու են։ Պետք է ասեմ, որ այս պահին արդեն ունենք իրավիճակ, որ պետությունը իր կողմից ֆինանսավորող տեղերի քաղաքականությունը դնում է հիմնականում ԲՏՃՄ ուղղություններով և նախորդ տարի մեր շրջանավարտների կեսից ավելին ընդունվել է բուհեր, նրանց 61%-ը հենց այս մասնագիտություններով և մենք ընդհանուր առմամբ մեծացրել ենք մասնագիտական կրթության ոլորտում մեր շրջանավարտների համախառն ընդգրկվածությունը, որը հասել է շուրջ 60%-ի և սա նույնպես բերել է մեր երկրի դիրքի բարելավման 4 հորիզոնականով գլոբալ ինովացիոն ինդեքսի համապատասխան ցուցանիշում։ Բայց այս ոլորտների աշխատանքը չպիտի ուղղված լինի միայն երեխաներին և ուսանողներին։ Կրթությունը, գիտությունը, մշակույթն ու սպորտը կյանքի որակի կարևոր ցուցիչներ են։ Ինչ ենք արել և ինչ ենք անում, որպեսզի հանրային այս կարևոր ուղղություններով ավելի որակյալ մասնակցություն ունենանք ու նաև այս ուղղությամբ հասկանանք, որ ավելի լավ ենք ապրում։ Թերևս ամենակարևոր բաներից մեկը, որ պիտի ընդգծեմ, դա մշակութային կյանքի և ծառայությունների հասանելիությունն է։ Այնպիսի գուցե պարզ թվացող բան, թե մարդիկ ինչ հաճախականությամբ են կարողանում այցելել որևէ մշակութային միջոցառման, չի խոսում միայն մշակույթի զարգացման մասին, խոսում է մեր հասարակությունում կյանքի որակի մասին։ Եվ որպեսզի այս հնարավորությունները ընդլայնվեն, մենք առանձին ծրագրեր ենք իրականացնում, որոնք նաև բյուջետային հստակ արտացոլում ունեն, և նախորդ տարի մարզերում կազմակերպել ենք 9 տարբեր երաժշտական փառատոններ, ավելի քան 73,000 հանդիսատեսի մասնակցությամբ, 3 թատերական փառատոններ, շուրջ 14,000 հանդիսատեսի ընդգրկմամբ, Նաև մեծ ակտիվությամբ նշում ենք հոբելյանները, նախորդ տարի օրինակ Ազնավուրի, Փարաջանովի, Քոչարի հոբելյաններն էին եւ առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում ոչ միայն արտերկրում նրանց հանրահռչակմանը, այլև հենց մեզանում։ Եվ կրթական ծրագրերն ու մարզերում կազմակերպվող ծրագրերը այս հոբելյանական ծրագրերի կարևոր մաս են։ Այս տարի էլ նշում ենք ֆիլարմոնիկ նվագախմբի 100-ամյակը եւ դրա կարևոր բաղադրիչն է լինելու ֆիլարմոնիկի համերգները մարզերում։ Այս տարի հուլիսից սկսած ֆիլարմոնիկ նվագախումբը համերգներ կունենա այնպիսի բնակավայրերում, որտեղ վստահ եմ 100-ամյա պատմության ընթացքում երբևէ ֆիլարմոնիկ նվագախումբը համերգ չի տվել եւ հուսով եմ, որ մեր բազմաթիվ քաղաքացիներ կօգտվեն այդ հնարավորությունից։ Մեզ համար շատ կարևոր է նաև, որպեսզի մշակույթն ու արվեստը լինեն մեր երկրի հանրային զարգացման և տնտեսության կարևոր ուղղություն, որովհետև արվեստն ու մշակույթը կարող է ինքնաբավ լինել և հենց այս մոդելի ներդրումն է, որ մեր քաղաքականության առանցքում է, և այստեղ պետք է մի պարզ ցուցանիշ նշեմ։ Ուրեմն, եթե մենք 23 թվականին մշակույթի ոլորտում մեր հաստատությունները կարողացրել են գեներացնել 3,8 միլիարդ դրամի չափով սեփական եկամուտ, ապա 24-ին արդեն նրանց կողմից սեփական եկամուտների ծավալը հասել է 5,5 միլիարդ դրամի։ Եվ սա ցույց է տալիս, որ իրականում մշակույթի ոլորտում մենք ունենք մեծ պոտենցիալ և պետք է կարողանանք այդ պոտենցիալը իրացնենք։ Սա իրացնելու համար թատերահամերգային կազմակերպություններում ներդրվել է ֆինանսավորման նոր մոդելը։ Օպերայի հետ արդեն աշխատում էինք այս մեխանիզմով, նախորդ տարի դրան միացել է տիկնիկային թատրոնը, այս տարվանից նաև կամերային թատրոնը։ Այստեղ մենք ունենում ենք ներկայացումների և մասնավորապես առաջնախաղերի թվի աճ, օրինակ օպերային թատրոնում նախորդ տարի 250 ներկայացում ենք ունեցել և 5 առաջնախաղ, 150 հանդիսատեսի ընդգրկմամբ, եկամուտների 20% աճ, աշխատավարձերի 37% աճ, տիկնիկային թատրոնում ունեցել ենք 745 ներկայացում, 7 առաջնախաղ, 115 հազար հանդիսատես, 35% եկամուտների աճ և մինչև 50% աշխատավարձերի բարձրացում։ Սա է այն մոտեցումը, որով մենք աշխատում ենք մշակույթի ոլորտի մեր հաստատությունների հետ, պետությունը կրկնապատկում է նրանց վաստակած սեփական եկամուտները և այստեղ նաև շահում է առաջին հերթին մեր հանրությունը։ Նախորդ տարի առաջին անգամ մեկնարկել ենք նաև մշակույթի ոլորտի միջազգային հեղինակավոր փառատոնների և մրցանակաբաշխություններին մասնակցած և մրցանակի արժանացած մշակույթի գործիչների ամսական դրամական խրախուսումը, ամսական 130 հազարից 800 հազար դրամ պետությունը տրամադրում է մեր այն գործիչներին, որոնք ունեն այս նշանակալի նվաճումները, և նախորդ տարի արդեն ունեցել ենք 52 միլիոն դրամի հատկացում տարբեր շահառուների։ Գրքի ուղղությամբ կարևոր աշխատանք է այն միջավայրի ձևավորումը, որտեղ գրահրատարակիչները, ընթերցասեր հասարակությունը և գրականության շուկան միասին ձևավորվում են, և գրքի միջազգային փառատոնը դառնում է նման հարթակ։ Նախորդ տարի գրքի միջազգային փառատոնին շուրջ 30 հազար այցելու ենք ունեցել, ինչը կրկնակի ավել է դրա նախորդ տարվանից, վաճառվել է շուրջ 12 հազար գիրք, որը նախորդ տարվա ցուցանիշից 20%-ով ավել է։ Այս տարի գրքի փառատոնը կտանենք նաև մարզեր։ Կինոյի ոլորտում բոլորովին վերջերս հաստատել ենք մասնակի վերադարձի գործիքակազմը ներդրումների դիմաց և արդեն ունենք հայտեր, մեծ հետաքրքրություն։ Այսօր արդեն Հայաստանում իրականացվում է միջազգային լուրջ հեղինակություն ունեցող տարբեր կինոնկարների արտադրություն, հետարտադրություն և այս պոտենցիալի օգտագործումը առաջիկայում նաև կարծում եմ բյուջեի ցուցանիշներում կդրսևորվի։ Նախորդ տարին կարևոր է եղել նաև թանգարանների և հուշարձանների ոլորտի համար։ Թանգարանները ավելի քան կրկնապատկել են իրենց սեփական եկամուտները 22 թվականի նկատմամբ 1,4 միլիարդ դրամի հասցնելով դրանք, միասնական տոմսային էլեկտրոնային համակարգ ենք գործարկել, ընդ որում կարևորում եմ, որ այս համակարգը հնարավորություն է տալիս նաև հուշանվերների առցանց վաճառք իրականացնել, առաջիկայում մենք դրան մեծ ուշադրություն ենք դարձնելու, սեփական եկամուտների մեջ շուրջ 12%-ն է այս պահին ուրեմն գոյանում հուշանվերների վաճառքից, բայց վստահ եմ, որ այս պոտենցիալը շատ մեծ է եւ կարող ենք դա ակտիվորեն օգտագործել։ Նաեւ պետք է նշեմ, որ թանգարանների միջազգային համագործակցությունն է մեր ուշադրության կենտրոնում։ Նախորդ տարի ունեցել ենք Հայաստանի պատմության մեջ ամենաշատ այցելուներ գրանցած ցուցադրությունը, որը Անահիտ Աստվածուհու արձանի ներկայացմամբ ցուցադրությունն էր պատմության թանգարանում, բայց այս տարին լինելու է ոչ պակաս ակտիվ եւ կունենանք բազում առիթներ միջազգային հեղինակավոր տարբեր թանգարանների հետ համագործակցություններ ունենալու։ Հուշարձանների պահպանության համար նախորդ տարվա համեմատ կրկնակի ավել միջոցներ ենք հատկացրել, շուրջ 800 միլիոն դրամ, որի շրջանակներում 16 հուշարձաններ վերականգնվել են, 11-ը նախագծվել եւ փորձաքննվել, 2-ում պեղումներ են իրականացվել, ընդ որում դրանք տարբեր ուղղություններով են, որմնանկարներ, ազգային փոքրամասնությունների հուշարձաններ, պետականության խորհրդանիշ հանդիսացող։ Մեծ ուշադրություն ենք դարձնում նաեւ ենթակառուցվածքների ստեղծմանը եւ կարծում ենք, որ թվերը ցույց են տալիս, որ իրականում այստեղ ունենք բավականին լուրջ հետաքրքրություն, որովհետեւ մեր երկրի զբոսաշրջիկների զգալի մասը այցելում է հուշարձաններ եւ հուշարձանները նաեւ կարողանում են գեներացնել շուրջ 742 միլիոն դրամ եկամուտ տարվա ընթացքում, ինչը էապես գերազանցում է պետության ներդրումը։ Գիտության, մրցունակության եւ գիտական աշխատանքի հնարավորությունների ընդլայնման նպատակով կառավարությունը շարունակական քայլեր է ձեռնարկում եւ 24 թվականի գիտության ոլորտի ֆինանսավորումը 280%-ով ավել է 18 թվականի համեմատ, ընդ որում այս ֆինանսավորումը միայն ընդհանուր թիվ չի, ծավալ չի, դրա ներսում բովանդակություն է, որի հետևում ընկած են թե կապիտալ ծախսերը, որոնց մասին արդեն խոսեցի, թե գիտնականների վարձատրության բարձրացումը եւ 25 թվականի հունվարի 1-ից արդեն իսկ իրողություն է 105-ից 300% վարձատրության բարձրացումը գիտնականների բազային ֆինանսավորմամբ, բայց ոլորտում գործում են նաև 20-ից ավելի տարբեր դրամաշնորհային ծրագրեր երիտասարդների, կանանց, արտերկրի հեղինակավոր գիտնականների ներգրավմանը ուղղված, եւ սրանք բոլորը ունեն նաև շատ լուրջ մասնակցություն եւ մրցակցություն, որից առաջին հերթին շահում է գիտական հետազոտության որակը, որն իրականացվում է մեր երկրում։ Բայց ոչ միայն, նախորդ տարի երկու նոր ծրագիր ենք իրականացրել, որից մեկը ուղղված էր, որ միջազգային առաջատար ամսագրերում աջակցենք մեր գիտնականներին հրապարակումների ուղղությամբ եւ նաև առանձին քաղաքականություն ենք վարում, որպեսզի մեր գիտական ամսագրերը միջազգայնացվեն եւ ուրախ եմ, որ արդեն իսկ Երևանի պետական համալսարանի ամսագրերից մեկը Սկոպուս գիտատեղեկատվական շտեմարանում է, բառացիորեն օրեր առաջ նույն շտեմարանում ընդգրկվեց նաև Ցեղասպանության թանգարան ինստիտուտի